elle est où? Je vais te dire, la déclaration du Premier ministre de Madame Jean et de Madame Mouchikova. Oui, et après je te fais signe. Excellences, Mesdames et Messieurs, à la suite des Ձերդ գերազանցություն, տիկնայք եւ պարոնայք, այն նիստը, որ մի քիչ առաջ մենք ունեցինք, ես հաճույք ունեմ ձեզ ասելու, որ համաժողովը երկրների ղեկավարների ընդունել է, քվեարկել է 4 տարով գլխավոր քարտուղարին տիկին Լուիզ Միշիկիվալոին որպես գլխավոր քարտուղար ֆրանկոֆոնիայի եւ որին ես հրավիրում եմ մեզ միանալ Elle est là. Pardon. Je souhaite également Ես նաև ցանկանում եմ à sa prédécesseur իր նախորդին տիկին Միքայել Ժանին ներկայացնել, ասել, որ նա 4 տարի շարունակ շատ հաջողությամբ ղեկավարեց մեր կազմակերպությունը եւ ցանկանում եմ ասել, որ մեծ ջանքեր ներդրեց աշխատանքների իրականացման մեջ ֆրանկոֆոնիայի հումանիստական արժեքները, որ դուք իրականացրեցիք երիտասարդների եւ կանանց գործունեությունը ակտիվացնելու համար մեր կազմակերպության ներքո եւ որպեսզի շնորհակալություն ձեզ հայտնենք այդ աշխատանքի համար ես բոլորին խնդրում եմ ծափահարել շատ ուժեղ տիկին Միքայել Ժանին Ներկայումս տիկին Լուիզ Մուշիկիվալո, ես ուզում եմ ձեզ շնորհավորել ընտրության համար, գործադիր քարտուղարի պաշտոնում եւ ձեզ մաղթում եմ հաջողություն ձեր գործունեության մեջ եւ առաքելության մեջ։ Եվ հիմա ես խոսքը փոխանցում եմ տիկին Միքայել Ժանին։ Այո, Միքայելն է ձեր հետ խոսում։ Ես կուզենայի նախ ձեզ ասել, թե ինչ մեծ առավելություն էր իմ համար, ինչ մեծ պատիվ էր ծառայել այս կազմակերպությանը եւ այն սկզբունքները, այն իդեալը, որ ծնունդ տվեց parce que voilà, lorsque je vous ai présenté mon bilan tout à l'heure, j'ai pris bonne note de votre appréciation. Vous venez de manifester encore une fois et sachez qu'il n'y a pas un moment où je me suis demandé ce que je faisais là et ni
questionner sur la raison d'être de notre organisation. Elle a toute sa raison d'être. Elle est extraordinaire. Elle rassemble les forces. Je veux saluer. Ես ուզում եմ ողջունեմ այդ ֆրանկոֆոնյան ժողովուրդների, ովքեր իմ համար շատ հոգեհարազատ են, եւ ուզում եմ ասել, թե ինչքանով հաճելի էր հանդիպել բնակչությանը եւ կարողանալ ուղեկցել, կարողանալ Նաև այս բոլոր ոչ հասարակական ոչ կառավարական կազմակերպությունները նրանք են հենց ստեղծում այդ արժեքը մեր կազմակերպության եւ նաև ՄԱԿ-ի մասնակցությունը շատ կարեւոր էր նաև կարեւոր էր ճանաչել թե ինչքանով կանայք տղամարդիկ երիտասարդները բնակիչները մասնակցում են լուծումներին եւ que ce soit cette façon que nous avons այն արձագանքը, որ մենք կարողացանք ներկայացնել մեր ներկայությունը այն մարտահրավերների հանդեպ, օրինակ անվտանգության մարտահրավերների, որոնք շատ հաճախ են առաջանում եւ որոնք կարող են խոչընդոտել զարգացմանը, բայց նաեւ մենք հասկացանք, որ պետք է մոտեցումը լայն լինի եւ պետք է կարողանալ հաղթահարել եւ պայքարել այդ տրանսնացիոնալ հանցագործ կազմակերպությունների դեմ, քանի որ մենք ունենք այդ հույսը, որ կարող ենք օգնել երիտասարդներին, որպեսզի նրանք լինեն ներկա եւ մենք լինենք իրենց կողքը ներկա Նաև ուզում եմ նշել իմ հպարտությունը, որ մենք ունեցանք եւ մենք բոլորս միասին ենք աշխատում, որպեսզի կառուցենք ինչ-որ մի բան միասին։ Ես ուզում եմ ասել, որ մենք նաև կարողացանք առաջ տանել կազմակերպությունը մեկ այլ մակարդակի, այսինքն մենք կարողացանք կազմակերպությունը շարունակականության մեջ դիտել այն ամենի ինչ որ նախորդներն էին արել եւ կարողացել էին առաջ մղել եւ կարծում եմ որ մենք հիմա արդեն փորձում ենք տեսնել բազմակողմանիության կարեւորությունը ինչպես կարողանալ ճիշտ գործընկերներ ընտրել, որակյալ գործընկերներ ընտրել եւ սա է ամենակարևորը ես կարծում եմ եւ վստահ եմ որ մեր ներքին քննարկումներից հետո որ մենք ունեցանք մի քիչ առաջ որը վերաբերում էր ֆրանկոֆոնիայի մասնակցությանը այդ բազմակողմանիության մեջ սա մի բան է որը այդ բոլոր բաղադրիչների կարիքը ունի որպեսզի կարողանա ամուր եւ կայուն մնալ եւ մենք կարողանանք արժեվորել մեր աջակցությունը եւ մեր որակը եւ ուզում եմ ուղղակի ձեզ շնորհակալություն հայտնել ձեր վստահության համար եւ կեցե ֆրանկոֆոնիան, կեցե ֆրանսախոսությունը, շնորհակալ եմ։ Merci beaucoup. Շնորհակալություն շատ Հիմա ուզում եմ խոսքը փոխանցել ձեզ Տիկին Լուիզ Մուշիկիվալո, խնդրեմ Merci beaucoup, Monsieur le Président, en exercice de la conférence des Պարոն նախագահող այս նիստի, տիկնակ և պարոնայք, երկրների և պետությունների ղեկավարներ, պատվիրակությունների ղեկավարներ, և տիկնակ և պարոնայք, հարգելի ներկաններ, հարգելի բարեկամներ, մեծ հաճույքով եմ, որ ես այստեղ այս պաշտոնը ստանձնում եմ, սա իմ համար մեծ պատիվ է այն վստահությունը, որը որ դուք ցուցաբերում եք իմ նկատմամբ եւ դրա համար ես անկեղծ շնորհակալ եմ դուք ինձ աջակցել եք դուք ինձ ուղղորդել եք եւ ձեր հույսերը նաեւ իմ վրա եք դրել եւ ես հասել եմ այստեղ ժամանել եմ Երևան լինելով տեխնացու գլխավոր քարտուղարի պաշտոնի եւ ես եկել եմ Երևան Ռուանդայից եմ Աֆրիկայից եմ եւ գնալու եմ Երևանից արդեն ֆրանկոֆոնիան իմ հետ տանելով ես շնորհակալ եմ նաեւ ձեզ այս հնարավորության համար, որ դուք ինձ տալիս եք ղեկավարելու մեր կազմակերպությունը եկող 4 տարիների ընթացքում եւ այս ընտանիքը ֆրանկոֆոն ունի մեծ ներուժ, մեծ պոտենցիալ եւ դրա հետ է կապված, որ ես ուզում եի ներկայացնել իմ տեխնացությունը այդ պաշտոնին, սա մի ներուժ է, մի պոտենցիալ է ավելի շատ ծառայելու ժողովրդին եւ ավելի շատ ներկա գտնվել գլոբալ տիրույթում եւ ունենալ մի հեղի
հեղինակություն, որը արդյունավետության եւ թափանցիկության հեղինակություն է։ Սա մի մարտահրավեր է, որը ես կփորձեմ հաղթահարել։ Ես սա մի բան է, որ արդեն շատ անգամ եմ նշել, սա մի բան է, որ ես մենակ չեմ անելու, սա անելու եմ համախմբված, ուղղորդելու եմ իմ ոճով, իմ ձևով եւ ձեր աջակցությամբ։ Իմ տեխնացիան հայտարարումից հետո տիկնակ եւ պարոնայք իմ համար շատ կարեւոր թվաց, որ ես փորձեմ ձեր հետ հանդիպելու, անդամների հետ հանդիպել կազմակերպության։ Ես ինչպես ասացի, այսպես ասած շուրջ երկրաչ ճամփորդություն արեցի 2.5 ամսում, փորձեցի հավաքագրել ձեր գաղափարները, ձեր ակնկալիքները, սա մի կարևոր կետ էր, որպեսզի կարողանայինք մեր ընդհանուր նախագիծը կառուցել, քանի որ ես գլխավոր քարտուղարության անունից ուզում եմ ասել, որ մենք պետք է ծառայենք մեր անդամ երկրներին։ Ձեր գերազանցություններ տիկնակ եւ պարոնայք, սա տվեց ինձ հնարավորություն քաջություն ձեռք բերել եւ իրականացնել այս մանդատը ձեր հետ միասին, բոլորի հետ միասին։ Նաեւ ես շնորհակալություն եմ հայտնում այն աջակցության համար Աֆրիկյան միության կողմից եւ նաեւ հանձնաժողովի ղեկավարի անունից, իմ բարեկամի անունից, Մուսաֆա Կիրոֆի անունից այս ուղերձը ուզում եմ ուղղել նաեւ Աֆրիկյան միությանը, լինի դա ֆրանկոֆոն եւ ոչ ֆրանկոֆոն, որը որ ինձ աջակցել է եւ ուղեկցել է արդեն վերջի հանդիպումից հետո։ Այս ռեֆորմների համատեքստում, որը որ տեղի է ունենում ամբողջ մարտիավանքի վրա, Աֆրիկան ունի շատ կարևոր դերակատարում ներկայումս իր պատմության համար եւ իմ տեխնացությունը սա ոչ միայն իմ համար է կարևոր, բայց սա նաեւ վկայություն է, որ մենք բոլորս միասին ավելի ուժեղ կարող ենք լինել։ Աֆրիկացիները նրանք շատ մարդկային են, շատ շփվող են եւ կարողացան ինչպես անցյալում դուք տեղյակ կլինեք, որ նրանք գիտեն ինչպես գնալ դեպի երկխոսություն եւ ինչպես ընդունել կոնսենսուսներ, նույնիսկ եթե դրանք շատ դժվար են։ Սա է հենց դիվանագիտական աշխարհի բնույթը, երբ որ դաշնություններ են ձևավորվում եւ բարեկամությունն է ձևավորվում ըստ այն կոնսենսուսի եւ ըստ այն մարտահրավերների, որոնք որ կան, եւ այս կոնսենսուսը, որը որ ձևավորվեց, սա հենց վկայություն էր այն հավակնության, որ մենք ունենք մեր կազմակերպության նկատմամբ։ Տարբեր հանդիպումների ժամանակ ես ձեզ բոլորին փորձեցի լսել եւ ըմբռնել։ Ես շատ ցանկություններ լսեցի, շատերը նշեցին իրենց ցանկությունը շատ ավելի ներկա լինել, ավելի շատ ներկայացված լինել։ Մյուսները խոսեցին մի ֆրանկոֆոնիայի մասին, որը կարող է ավելի շատ դուրս գալ նաև աֆրիկյան մայրցամաքից, որտեղ անդամ երկրները շատ ավելի ներկա կլինեն։ Ձեզանից որոշները նաև ասացին, որ շատ երջանիկ են եւ ուրախ են, որ մաս են կազմում ամբողջով իրավ անդամներ էր մեր կազմակերպության եւ ուրախ էին, որ ես կկարողանամ գնալ ավելի հեռու դեպի իրենց։ Մյուսները նաեւ իրենց մտահոգությունների մասին կիսվեցին, այն մտահոգությունների, որ ֆրանսերեն լեզուն ավելի նվազ է կիրառվում իրենց հասարակություններում։ Սա մի իրականություն է, որը որ նաեւ մեր ֆրանկոֆոն տիրույթում կա եւ որպես գլխավոր քարտուղար ես կարեւորություն եմ տալու ֆրանսերեն լեզվի այս բազմալեզու աշխարհում, քանի որ ես վստահ եմ, որ ֆրանսերենը ունի իր տեղը եւ դերը մյուս լեզուների կողքին եւ ծառայելու է մեր համընդհանուր արժեքներին։ Եվ այստեղ շատ մանրամասնորեն իմ ծրագիրը չեմ ներկայացնի, այստեղ այդ վայրը չի, բայց նրանք, ովքեր որ ինձ ճանաչում են, ես ուզում եմ վերահաստատել, որ ես մի անձ եմ, որը շատ պրագմատիկ է, տիկնակ եւ պարոնայք պատվիրակությունների ղեկավարներ։ Այն 9 տարին, որ ես անցկացրեցի դիվանագիտական ոլորտում Ռուանդայում, ես փորձեցի կոնկրետ լուծումներ գտնել կոնկրետ հարցերին։ Մի երկիր, որը որ տուժել է պատերազմների պատճառով, ցեղասպանության պատճառով եւ որը որ կարողացավ նաեւ վերակառուցվել եւ վերականգնվել, ես ուզում եմ ֆրանկոֆոնիային տամ իր դերը որպես մի ատյան, որը կունենա այդ հաշտարարի դերը, բանակցություններ անողի դերը։ Եվ ֆրանկոֆոնիան իմ համար
համար պետք է աջակցի բոլոր անդամ երկրներին, պետք է հաշիվ առնի բոլոր իրավիճակները եւ իմ փորձը նաեւ ինձ թույլ տվել կառուցել մեծ մի լայն ցանց ամբողջ մայրցամաքի վրա եւ ունենալ շատ սերտ կապեր նախ եւ առաջ ձեզանից որոշների հետ, բայց նաեւ մեր ֆրանկոֆոն ոլորտից դուրս եւ այս բոլոր հարաբերությունները կապերը ես կփորձեմ իշահ ծառայել մեր կազմակերպության։ Նաեւ իմ անցած ընթացքը ցույց տվեց, որ ամեն ինչ ունի իր կարեւորությունը, ոչ մի բան չպետք է թեթև, ոչ մի բանի չպետք է թեթև նայել։ Ձեր գերազանցությունները տիկնայք եւ պարոնայք, սա այն է ինչ որ ներկայացրեցի եւ ես այստեղ ուզում եմ ցույց տամ, թե ինչ հանձնառություն եմ ունենալու ձեր հետ ձեռք բռնած աշխատելու եւ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր երկրներին, ովքեր ինձ ի սկզբանե աջակցել են, ովքեր որ մեջտեղից են ինձ աջակցել եւ նրանք ովքեր որ վերջում են ինձ միացել։ Ես կաշխատեմ ձեր բոլորի համար, ես կգամ դեպի ձեզ, կհանդիպեմ ձեր հետ եւ նաեւ կուզենայի նաեւ նշել Աֆրիկայի երկրների ղեկավարներին, ովքեր որ խորհուրդ են տվել ինձ, ովքեր որ ասել են այս 4 տարիներին իմ կողքին են լինելու եւ հատկապես ես ուզում եմ նշեմ Ռուանդայի հանրապետության նախագահին, ում հետ միասին ես այս բոլոր տարիներին շատ լավ աշխատել եմ եւ ով որ ինձ ուղղորդել է եւ ով որ շարունակելու է իմ հետ միասին, որպես նախագահ մի երկրի, որը ֆրանկոֆոնիան է, պարոն նախագահ, ես ձեզ անչափ շնորհակալ եմ եւ իմ շնորհակալություններն եմ փոխանցում ձեզ բոլորից, շատ շնորհակալ եմ։ Merci beaucoup, Madame la Secrétaire Générale. Տիկին գլխավոր քարտուղար, վստահ եղեք, որ դուք միշտ կարող եք հույս ունենալ մեր համագործակցության վրա եւ որպեսզի առաջ տանենք այն նախագծերը, որոնք որ դուք մշակելու եք ֆրանկոֆոնիայի համար եւ իր փայլատակման համար ամբողջ աշխարհում։